Արմավիր քրեակատարողականում օրինակ տեղամասի պետը կալանավորին թույլատրել է բջջային հեռախոս օգտագործել, ազատ տեղաշարժվելու համար բաց է թողել խցի դուռը։ Այդ ամենի դիմաց նրա հարազատներից մայիս-հունիս-հուլիսին պահանջել ստացել է 300 000 դրամի շինանյութ, այն օգտագործել անձնական կարիքների համար։ Շինանյութ այս բանտում ուզել ստացել են նաև մեկ այլ դատապարտյալից։ Արթիկ քրեակատարողականում պետական ծառայություն իրականացնող պաշտոնատար անձինք, որքան են բարձրաստիճան չի նշվում, ապրիլից մայիս ոչ միայն չեն կանխել ռեժիմի խախտման դեպքերը, այլև դատապարտյալների հետ պայմանավորվել նրանցից 20 հատ բջջային հեռախոս են ստացել ու դա ձևակերպել իբրև թե խցերում կատարած խուզարկության արդյունք։ Կեղծ թղթաբանությունից բացի նույն հիմնարկում մեկ այլ դատապարտյալից 100 000 դրամ կաշառք են վերցրել ու թույլատրել, որ ստանա հոգեմետ նյութեր պարունակող հյութով ու հեռախոսով արգելված ծանրոց։ Վանաձորի բանտում էլ պաշտոնատար անձին քրեական հեղինակություն համարվող որոշ դատապարտյալների հետ հանցավոր համաձայնության գալով տարբեր չափի գումարների դիմաց 2018-ի սեպտեմբերից մինչև 2019-ի հունիսն ընկած ժամանակահատվածում քրեակատարողական հիմնարկի տարածք են մտցրել արգելված իրեր, այդ թվում թմրամիջոցներ ու դրանք փոխանցել որոշ դատապարտյալների։ ԱԱՑ քնչական դեպարտամենտում հարուցվել են քրեական գործեր։